Չեմ լսում, լուրջ եմ ասում։ Չեք էլ տեսնում ինչ ա կատարվում։ Ես կատարվածը տեսնում եմ, բայց որ դուք ասում եք 100-յան կա, ես չեմ լսում։ Բայց դուք շարժումից չեք հասկանում, որ 100-ը։ Դե ես ո՞վ բան չեմ, այդ ո՞ր մասնագիտությունն ա։ Մեն լալեն են որ խոսում են դրանցից է։ Հա բերեք մեն դրանցից ո՞ լսի։ Ձեր բուժի նարկում զննա ենթարկել եք ձեր ապանը։ Բայց դե թամ մատ նայեմ, լուրջ լավ չեմ լսում։ Ինձ որ հերոստացույցը միացնեմ բարձր բանի տակ եմ դնում։ Լավ չեմ լսում։ Բազապես ձեր ինքը զվուկը ստացրա վերջի զվուկն եմ տվել։ Ես դուք չեք լսում, թեմա ա պետք ձեզ։ Ես հիմա հեռախոսով բարձր կդնեմ, դուք կլսեք։ Հələ բարձր, դի թույս ա ժողովուրդը լսեն մի հատ։ Դու ապացուցեք, ես ներողություն խնդրեմ։ Եթե խփնի դու խնդրի։ Եթե ինքն էլ արածն ու դեռ խփի, բայց չի արե։ Պետք է խփի հրաապարական։ Բայց չի արե, որ խփի։ Մենք ամուր բանա կա մաթա խոսքը միամիտ ստացի, բայց ո՞նց է գրած։ Բանը չի ճամած։ Սիրանուշ, վայո, բանը։ Մի հատ էլ ընձի գցի մի հատ։ Ես որ զանգնա է լսել։ Առաջի։ Դիր նայ։ Ես ասում եմ, որ մի վատ բան արածելի, ամոչի, բայց չկա է ձեր բան, վայ։